Մեծ ճշտեք խոզնավարի համայնքի ղեկավարնովա։ Ո՞վ է ինքը, որ կուսակցությունիցա։ Էդ էլ ճշտեք, հետո ձեր համար ամեն ինչ բարձ կլինի։ Ես ձեզ պաշտոնական հաղորդագրությունը հաստատող տեղեկատվություն տվեցի։ Ինձ մի բերեք խոզնավարի համայնքի ինչ ասեց, այնյուս համայնքի ինչ ասեց։ Ես ասեցի նաև այս պահին ինչ գործողություններ է գնում այս սահմանային միջադեպի հետ կապված։ Օրինակ շատ հետաքրքիր է, խոզնավարի համայնքապետնով է, որ տենց բաներ ասում։ Ինչի՞ չեք ասում, որ Իշխանաձորի, հա, բանը, դպրոցի, հա, տնօրենը կարծեմ, հա, ուսուցիչը ասում է, ես ինձ հիմա դաս եմ անցկացնում։ Դա էլ է, չէ՞ ինչ-որ բան ասում, պետք է հստակեցվի, ով ինչ է ուզում ես խառնակցության մեջ տեսնել։ Իրականում կա պրոբլեմ, ես չեմ ասում պրոբլեմը չի եղել, բայց դա այն պրոբլեմը չի, որ երկիրը այս պահին ներգրավել այս պրոբլեմի լուծման մեջ եւ վախերի մեջ։ Այո, կա պրոբլեմ։ Եվ պրոբլեմի լուծումը շատ մոտ է։ Բայց զոհեր չկան, վիրավորներ չկան, կրակոցներ չկան, չեն էլ եղել։ Այդ դեպքում հարց առաջանում։ Այդ կրակոցների մասին Վահե Հակոբյանը որտեղ է լսել։ Իրական ճով է լսել, թե իր ուղղաթիռով պատտվում էր այդ կրակոցների տարածքում։ Թե սկադրիլյան այդպես պատրաստ ինքը պատտվում է, եթե քող ուղղաթիռի չասներ, վերցներ իր ավտոմատը, գնա կանգներ այդ դիրքերում, կանգնած մեր զինվորների կողքը, թող պանիկա չտարածեն։ Շատ լավ հասկանալի այդ պանիկայի իմաստը որտեղ է։ Զանգեզուրը, էլ եմ ասում, իրենց համար խաղալիք չի, ինչպես կասեր դասականը, խելոք նստեք տեղներդ։ Ուրիշ ես չունեմ սա ինֆորմացիա։ Եվ եթե կանգնացված է, ուրեմն դրա անհրաժեշտությունը եղել է հնարավոր զարգացումները, այդպես է, չէ՞։ Բա որ զարգացումներ ունենան, դու չգիտես այդ զարգացումները ինչ ընթացք ունենան։ Բա պետք է կանգնացնել, երբ որ նույն ոստիկանությունը թեկուզ, որևէ գործողություն ամ չի ասում, հեռու մնացեք, որտեղ էստեղ կարող է կրակեն։ Շատ նորմալ է, եթե կանգնացրել են, եթե չեն էլ կանգնացրել, ես համոզված եմ, որ չեն կանգնացրել։ Բայց եթե կանգնացրել են, դա էլ պրոբլեմ չի։ Դա չի համապատասխանում այն տեղեկատվությանը, որը առավոտյան տարածվել է։ Կրակոցներ չեն եղել, վիրավորներ չկան։ Այդ դեպքում հարց առաջանում է, այս տիկինը որտեղից է վերցրել ինֆորմացիան, կամ ով է ասել, որ այդ ինֆորմացիան տարածի։ Հարցը չի առաջանում։ Այ ազգային տոնությունը պետք է պարզվի։ Աղջիկ է, այս տիկինը, այս ինչ ես։ Ես որտեղից քես։ Հիմա պետք է պարզել։ Ես համոզված եմ, որ հենց այն չզարտեց ու ասես, մյաց սենսացիան եմ, լայքեր ավակենք։ Չկա այդպես բան։ Այս թեմայի մեջ ամեն ինչ ունի Արշակյանի ասած տրամաբանություն։ Չտրամաբանված որևէ պրովոկատիվ ինֆորմացիա հիմա Զանգեզուրի հետ կապված չի լինում։ Ինչ որտեղ, ինչ որ մեկին պետք է դա։ Բայց դա Հայաստանի Հանրապետությանը եւ մեր անվտանգությանը հաստատ պետք չի։ Դրա համար պետք է օր առաջ կանխել, ամեն մեկը պետք է զվաղի իր գործով, բանակի իր գործով։ Հիմա առավոտի ցիրիկոն բանակի ես համոզված եմ, ղեկավար կազմը մանակալի ես որտեղից եղավ, երբ որ իրականում, այո, եղել է փոքր, փոքր չի, պրոբլեմ է եղել։ Այդ պրոբլեմի լուծումը հենց հիմա զբաղված են թե Ռուսաստանի ներկայացուցիչները, ամենաբարձր մակարդակով ընդ որում, շատ բան չասեմ, որտեվ այսպիսի իրավիճակներ չի կարելի թողել ուպսի զարգանա և չի թողնվելու։ Բայց եթե հանկարծ աստված չանի մի բան լինի, էլի մենք ենք մեր սահմանների պաշտպանության խնդիրը լուծելու, մեր զավակները, մեր զինվորները։